Վաղը մարտիութն է, վաղվանից գարունն այլևս միայն տարվա եղանակ չէ։ Շնորհավորում ենք բոլոր կանանց ու աղջիկներին տոնի արթիվ, իսկ մաղթանքները մեր տեսանյութում։ Գարունն էլ կնոջպես գեղեցիկ է, կյանքով լեցուն ու հուզարատ և պատահական չէ, որ գարնան առաջին տոնը մարտիութ է, կանանց տոնն է։ Կյանք պարգևողն ու կյանքի խորհուրդն իրենով իմաստավորող մեկին է, տան հիմնասյունը, շունչն ու ջերմությունը։ Տեսակով է այդպիսին, որքան նուրբ ու փխրուն, նույնքան ուժեղ ու կամային։ Ինքն իր բնույթով պաշտպանության կարիք ունի, բայց թիկունք ու պաշտպան է ընտանիքին, ամուսնուն, զավակներին, երկրին։ Այս համատեքստում կրկնակի մեծ է ոստիկան կնոջ առաքելությունը։ Նրան վիճակված է կարգ ու կանոն հաստատել նաև դրսում, պահպանել հասարակական կարգը, պայքարել հանցավորության դեմ, հաստատել արդարություն ու օրենք։ Տղամարդ գործընկերներին զորավիգ լինելու գործում, երբ մասնագիտական բարձր որակներին գումարվում են նաև կանացի ինտուիցիան ու ներփանակատությունը, հաջողությունն անխուսափելի է։ Գարունն իր հետ նոր լիցքեր է բերում, թող գարնան շնչով տոգորված կանայք իրականություն դարձնեն բոլոր իղձերն ու ցանկությունները, թող խաղաղ ու բարեկեցիկ լինի կյանքը մեր երեխաների, մեր երկրի ապագան։ Սիրելի կանայք, ուսուցիչ թե բժիշկ, խոհարար թե դերձակ, իրավաբան թե արվեստագետ, մայրեր, քույրեր և աղջիկներ, հայ ոստիկանը սրտան շնորհավորում է կանանց տոնը։ Սիրելի կանայք, շնորհավոր մարտիութ։